գործունեությունը ընձեռելու։ Երկրորդ հարցը, այո, բուժաշխատողների աշխատավարձերի հետ կապված, 2023 թվականին ներդրվեց առաջնային օղակում մեր մանկաբույժների, թերապևտների, ընտանեկան բժիշկների, բուժքույրերի և բուժակ մանկաբարձական կետերում հենց այդ բուժքույրերի աշխատավարձերի բոնուսային համակարգը, որը իրենից ներկայացնում է պատշաճ աշխատանքը խրախուսելու և ջանքերը ներդրված փոխհատուցելու շատ կարևոր սկզբունք։ Ի ուրախություն մեզ ներդրված նոր ցուցանիշները, որոնք հիմք են հանդիսանում բոնուսները ստանալու, արդեն իսկ որոշակի փոփոխություններ են մտցրել նաև առաջնային օղակ հաճախելիության վրա։ Եվ ինչպես իմ խոսքի սկզբում նշեցի, հենց սա մեր քաղաքականությունն է, որ մեր պոլիկլինիկաներն ու ամբուլատորիաները ավելի ակտիվ ընդգրկված լինեն թե կանխարգելիչ, թե սկրինինգային, թե վախ հայտնաբերման և բուժական գործընթացներում։ Այո, շտապօգնության ծառայության աշխատավարձերի հետ կապված մենք 23 թվականին, եթե չեմ սխալվում, մինչև 10%-ի բարձրացում ենք ապահովել, արդյոք սա բավարար է, իհարկե ոչ, մենք նորից եմ կրկնում աշխատավարձերի վերանայումը ամեն տարվա մեր կարևոր նպատակներից է, բայց նաև շատ կարևոր է, որ այդ վերանայումը նաև բովանդակությունը փոխի, սա կարևորագույն սկզբունք է։ Այս տարի արդեն իսկ մենք կամ փոփենք և կավարտենք հանրապետական շտապօգնության ծառայության ստեղծումը և ներդրումը, և դրա շրջանակներում ամբողջությամբ կվերանայվի նաև շտապօգնության ծառայության բովանդակությունը, և իհարկե ներդրված նոր բովանդակության շրջանակներում կվերանայվեն նաև աշխատավարձերը։ Շնորհակալություն, հաջորդ հարցը Ազատություն ռադիո։